Արե մեր ասածներից, մեր ասածների մասին լրագրողները բան են ուզում, մեկնաբանություն են ուզում։ Ասում է, դե գիտեք ինչ, ես չեմ իջնում այդ մակարդակին, բան չեմ ասում։ Ստեղ պրոբլեմը գիտեք որն է իր հետ կապված։ Ախր դու իրոք չես կարա իջնես այդ մակարդակին, որովհետև քո մակարդակը այնքան ցածր է, որ դու իջնելու տեղ չունես, հակառակ դեպքում դու կիջնեի։ Իջնելու համար դու պետք է գետինը մտնես, այսինքն գետնի վրա պետք է չերևաս, որովհետև քո մակարդակը պլինդուսից ցածր է։ Եվ հիմա, ժողովուրդ ջան, ուրիշ բաներ են բացվում եւ բացահայտվում։ Ես առիթ ունեցել եմ ասելու, որ գործերով պարզվել է եւ այլևս Ծառուկյանի փեսա, Կոտայքի նախկին մարզպետ Կարապետ Գուլոյանի առանձնատունը, այլևս առանձնատուն էլ ասում եմ, դե գիտեք էլի իրանց այդ բաները տենց մի, ասենք, 700 մետր 825-ի վրա, ասենք, խոհանոց, ենթադրենք 1 կիլոմետրը 1.5 կիլոմետրի վրա ննջարան, ասենք 700, բանը 7 կիլոմետրը 8 կիլոմետրի վրա ճաշասենյակ, բան սենց էլի։ Այդ մարդիկ թալանով դա կառուցել էին, հույսով, որ վայելելու են։ Վայելելը վայելելու են, բայց ոչ թե իրենք, այլ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որովհետև դա այլևս հիմա վերջնական, անշրջելիորեն Հայաստանի Հանրապետության ժողովրդի սեփականությունն է։ Բայց այդ Գուլոյան, Ծառուկյան մաֆիան դեռ նոր պիտի իր հատուցմանը հասնի։ Եվ ես ինչպես 2021 թվին ձեզ խոստացա, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ կապված պրոցեսներ են լինելու, հիմա ձեզ ուղիղ ասում եմ, շատ շուտով Ծառուկյան ԲՀԿ ղեկավարի բիզնես ողնաշարը Արարատի ցեմենտի գործարանը լինելու է պետական եւ պատկանելու է Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ այդ Գուլոյան, Ծառուկյան մաֆիայի մախինացիան բացահայտվել է եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն իսկ գրություն է ստացել Հայաստանի Հանրապետության դատախազությունից, որ այդ գույքը ենթակա է պետականացման եւ առաջիկայում շատ արագ մենք ինչպես ՀԵՑ-ում նշանակեցինք կառավարիչ, այնպես էլ Արարատի ցեմենտում ենք նշանակելու կառավարիչ եւ ես Արարատի ցեմենտի գործարանի բոլոր աշխատողներին շնորհավորում եմ ազատագրման առիթով։ Նրանք այլևս կարիք չունեն կատարելու այս պահից ես ասում եմ, նրանք Ծառուկյանի, Գուլոյանի որևէ հրահանգ կատարելու կարիք չունեն, որովհետև նրանց գործատուն այլևս Հայաստանի Հանրապետությունն է։ Ուրեմն հետևեք Հայաստանի կառավարության հրահանգներին եւ այլևս Արարատ ցեմենտը շատ շուտով դե յուրե վերադարձվելու է Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Եվ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, ժողովուրդ, 2018 թվականից 2026 թվականը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը պետական բյուջե 300 միլիարդ դրամով ավել փող ա վճարել, 300 միլիարդ, քան նախորդող 8 տարում։ Նախկինում է ո՞ւն են գնացել այդ փողերը։ Գնացել են եռագլուխ մաֆիայի գրպանը։ Մենք 2018, բայց ուրիշ բան եմ ասում։ Հիմա այս ինֆորմացիաները իմանալով, ժողովուրդ, հիմա հասկանում եք ինչի հետ եմ ես գործ ունեցել 2018 թվականից։ Հիմա հասկանում եք։ Հա հիմա ասել չլինի, եկել են ասում ուժեղը։ Հա դուք ինչ ուժեղ։ Դուք պապայի բալիկներ եք, որ ձեր իրեք եթե ձեռից թաթիկից բռնած, թաթիկի, այսինքն թաթիկից չէ, մեր բարբառում մի հատ բան կա, չէ, լավ բառ կա, շլինգ։ Շլինգ։ Էդ են, բա մերն ընդհանուր, մերը ես նկատի ունեմ։ Էս ենք էլի, մե, քոնի բարբառը նկատի ունեմ, բա։ Ենթադրում եմ բանում Գորիսի կողմերն էլ կլինի այդ նույն բառը։ Սենց, ասենք ձեր շլնքից բռնած տանում են ստեղ, տանում են այնտեղ, սենց բանի նման, բուշլաթի նման, դուք ինչ ուժեղ եք, դուք ինչ ուժեղ, դուք բուշլաթի նման, ձեզ շպրտում են գցում ստեղ, ձեզ շպրտում են գցում ստեղ, բայց ձեր վերջին բուշլաթի հանգրվանի հարցը որոշելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը 2026 թվականի հունիսի 7-ին։